Մենք ուրիշ ձև ենք մտածում։ Մեր ծրագրերը ուրիշ կողմ ա գնում։ Մենք միշտ մտածում ենք փափուկ մարմնի, փափուկ դիրքից։ Ոչ մեկս չի երազում, չէ, Տեր Աստված, այնքան եմ ուզում մոտակա 2 տարին Աղվանստանի աուլներից մեկում լինեմ, սոված, ծարավ, ձեռքերս կապած, տանջվեմ քո համար։ Ոչ մեկն էլ չի երազում, չէ։ Բոլորս ինչ ենք երազում։ Տեր Աստված, ես երբ եմ յախտա ունենալու, սենց պարկեմ ծովի մեջ, ճայերը գան, հացիկ գցեմ, իրանք կուտեն, սենց։ Եվ մարդ ինչ է երազում։ Իրա փափուկ մարմնի փափուկ ցանկությունները։ Հա? Մի քիչ սենց կլինի, մի քիչ նենց կլինի, բայց այդ փափուկ մարմնի փափուկ ցանկություններն է երազում։ Մեկ էլ որ Աստված գալիս ասում է՝ բարև։ Կլինի այդ ամեն ինչը թողես, գնաս էս ինչ անես։ Ասում ես, լավ, դու ընդհանրապես հաշվի չառար իմ երազանքները։ Հաշվի առել է։ Յախտա ես ուզել, քո համար կրուիզնի լայներ ա պատրաստ է մեծ, բայց հետո է լինելու, մի քիչ իր ասածը անես, որ գա, հա։ Փառք Տիրոջը։